Դուք էլ պիտի դարձյալ նույն տեմպերով թվեր ցուցանիշներ ասեք, բայց մեզ շատ ավելի հետաքրքիր է եւ հանրությանը այդ թվերի ետևում իրական որակական ցուցանիշները, արդյունքները մանավանդ գործ ունենք մեր ազգային, անվտանգային եւ առհասարակ մեր կյանքում մեծագույն մի երևույթի կոմպոնենտի հետ, ինչպեսին սփյուռքն է։ Շատ կուզենայի, որ մենք լսեինք նաև չափորոշիչա գնահատողա արդյունքային տվյալներ։ Երկրորդ հարցս վերաբերում է, ես հիշում եմ անցյալ տարի մենք մի օրենսդրական փոփոխությամբ նաև Սփյուռքում հանձնակատարներ ունենալու ինստիտուտը ներդրեցինք, չեմ հիշում քաղաքացիության մասին օրենքում էր, թե որ օրենքում էր, բայց հանձնակատարների Սփյուռքում ինստիտուտ ունեցանք։ Քանի երկրում մենք ունենք հանձնակատարներ եւ այդ հանձնակատարների այսպես ներկայությունը ինչով է արդյունավորվել։ Անցյալ տարի ես հիշում եմ բավականին, եթե ճիշտ փորձեմ մի բառ օգտագործել, բավականին որոշ առումով սկանդալային մի վեհաժողով կազմակերպվեց մարզահամերգային համալիրում, ցավոք չեմ հիշում վերնագիրը, համահայկական վեհաժողով էր կամ ինչ-որ մի ժողով, ցանկ չեմ, դուք եք կազմակերպել, դուք եք նման սկանդալային վեհաժողով չենք կազմակերպել, համալիրում վեհաժողով չենք կազմակերպել, այսինքն բոլոր կրիտերիաներով մերը չի եղել։ Դուք անցյալ տարի Հայաստան Սփյուռք վեհաժողով չեք կազմակերպել։ Մենք անցյալ տարի կազմակերպել ենք շատ հաջող եւ շատ դրական արձագանք ունեցող։ Լավ, այդ դեպքում խնդրեմ թույլ տվեք ես հարցերս, թույլ տվեք ես հարցերս ավարտեմ եւ դա իմ գնահատականներ, ուրեմն ես ունեմ այդ գնահատական տալու իրավունքը եւ մենք երկուսս էլ խոսում ենք նույն վեհաժողովի մասին կամ համաժողովի մասին կամ ֆորումի մասին, վեհաժողովի անվանումից չի փոխվում հարցից, այսպես ասած, սլաքը։ Ես կուզենայի, որ դուք հիմա ներկայացնեիք այդ վեհաժողովին հաջորդած ծրագրեր, վեհաժողովին հաջողված ծրագրեր կամ անգլերեն ասեմ outcome-ը, մենք ինչ արդյունքներ գնահատեցինք, ինչպես արդյունավորվեց այդ ժողովը եւ արդյոք մենք կարող ենք ասել, որ ռեալ շոշափելի այս կամ այն ոլորտում ունենք շոշափելի, այսպես շոշափելի արդյունքներ։ Եվ մյուսը, դուք խնդրում եմ նաև պատասխանեք այն հարցին, որ այն ամենայնիվ լրահոսում է եւ շատերը հետևում են Սփյուռքի մի շարք համայնքներում ձեր գործողումներին։ Միգուցե դա տեղավորվում է Հայաստանի եւ Սփյուռքի համայնքների համագործակցության շրջանակներում իրազեկման եւ այլն, եւ ոչ բոլոր հանդիպումներն են այսպես հեզասահ կամ սահուն անցնում։ Դա ձեզ որոշակի եզրակացությունների կամ ինչ ասեմ, մտահոգությունների առիթ չի տալիս, որ Սփյուռքի հանձնակատարը մեղմ ասած մի շարք համայնքներում այն դիմավորումը կամ գնահատումը չի ստանում, որը պետք է որ լինել, որովհետև ես դա չեմ դիտում ձեր անձնական շփման եզրագծում, այլ սա դիտարկում եմ Հայաստան Սփյուռք հանդիպումների եզրագծում եւ հանձնակատարի անձից եւ նրա ընդունելության պատշաճ, ընդունելության մակարդակը շատ խոսուն է, էական է եւ կարեւոր։ Եվ մի բան էլ պիտի դիտարկում էլ անեմ, դարձյալ թվերն են այդ մասին խոսում։ Հայաստան Սփյուռք գործակցության շրջագծում ես տեսա, որ դուք աջակցություն եք ցուցաբերել ձեր գրասենյակը Վիրահայ մամուլին, արդյոք դասական Սփյուռքի լրատվամիջոցների հետ մանավանդ պիտի ցավով արձանագրենք, դուք էլ վստահ եմ տեղյակ եք, որ Սփյուռքը որոշակիորեն նահանջներ է արձանագրում, թե կրթական եւ թե հոգեվոր մշակութային ոլորտում, ես նկատի ունեմ դպրոցներ, կրթություն եւ նաեւ ինչու՞ չէ լրատվամիջոցներ, արդյոք դասական Սփյուռքը չի ներգրավել այդ գործ այդ ծիրում։ Լավ, ամփոփվեմ այսքանը։ Շնորհակալություն հարցերի համար, Տիկին Գալստյան, ես եթե դեմ չեք այն կարգով չպատասխանեմ, որով տվել եք հարցերը, որտեվ որոշ հարցեր այնքան լայն են, որ երևի մի քիչ ավելի կենտրոնացման կարիք ունեն։ Հանձնակատարների ինստիտուտին անդրադառնալով, ուրեմն ճիշտ է, 21 թվականի նոյեմբերի 17-ին ընդունվեց հանձնակատարի մասին օրենքը, ցավոք դուք այնտեղ չէիք, որ քվեարկեք, բայց օրենքն այնուամենայնիվ ընդունվեց։ Եվ չեմ խոսելու կոնցեպտի մասին, որտեվ կարծում եմ մեր գործընկերները հասկանում են, ծանոթ են, սակայն մենք ռազմավարական որոշում կայացրեցինք դրան միանգամից չհաջորդել
նշանակումներով, ինչու, որովհետև մենք ուզում ենք, որպեսի համայնքներում մարդիկ հասկանան, թե ինչ է իրենից ներկայացնում հանձնակատարի ինստիտուտը, ով են լինելու այդ մարդիկ, ինչպես են նշանակվելու, որովհետև շատ հակասական ինֆորմացիա է տարածվել դրա մասին, որ իբր Հայաստանից մարդ են ուղարկելու, վերակացու են ուղարկելու եւ այլն, եւ համայնքներին պարտադրելու են ինչ-որ անել, ինչ-որ բաներ, որ ենք իրենք չնանում, որ իհարկե բացարձակ առնչություն չունի մեր կոնցեպտի հետ եւ հանձնակատարների ինստիտուտի հետ։ Մենք անցյալ տարի միտումնավոր ձևով կենտրոնացանք համայնքներում բացատրական աշխատանք տանելու վրա, թե ինչ է իրենից ներկայացնում հանձնակատարը եւ հանձնակատարի ինստիտուտը, ինչ նպատակներ ենք մենք դրանով հետապնդում եւ նաեւ տեխնացուների հետ, այսպես պոտենցիալ տեխնացուների հետ աշխատանքի վրա։ Արդյունքում մենք կրկնում 2022 թվականին միտումնավոր ձևով չնշանակեցինք որևէ մեկին, այս տարի մենք սկսելու ենք նշանակումները, մենք ունենք մի քանի տեխնացուներ, առաջին տեխնացուի մասին դուք կլսեք երկու շաբաթից, և շարունակաբար արդեն կսկսեք լսել տարբեր տեղերում նշանակումների մասին։ Կրկնում եմ, որ նպատակը եղել է, որպեսզի սա լինի շատ սահուն գործընթաց, որ մենք ուզում ենք խնդիր լուծենք, չենք ուզում խնդիրներ ավելյալ առաջացնենք համայնքներում, հետևաբար մեր այդ պաուզան դրանով է բացատրվում։ Գործողումների հետ կապված, տեսեք, մենք ունենք մի իրականություն այս պահին, մեր հայկական իրականությունն է դա, ոչ Սփյուռքյան իրականությունն է, ոչ հայաստանյան իրականությունն է, այն ամեն ինչ որ տեղի ունենում մեր հետ, բնականորեն ունենում է իր հետևանքները հոգեբանական, այսպես տրամադրությունների վրա եւ Հայաստանում եւ Սփյուռքում։ Հետեւաբար այցելությունների ընթացքում, այցելությունների երբեմն տհաճ միջադեպերը այս կոնտեքստի մեջ են տեղ ունենում եւ ես շատ կուզեի, որ նրանք տեղի չունենան, իհարկե, բայց հասկանում եմ նաեւ, որ սա է մեր իրականությունը, այսինքն օրինակ իմ հարազատ ինձ երկար ժամանակ ապաստան տված Միացյալ Նահանգների որոշ մասում, օրինակ ասենք, գիտեք, անցյալ տարի եղավ նման մի միջատեր, դա կազմակերպել էր կոնկրետ մի կազմակերպության, մի կոնկրետ ուսակցության կողմից, մարդիկ եկել էին, իրենց արտահայտեցին, իհարկե դա արեցին անիմաստ ձևով, կոպիտ ձևով, տգեղ ձևով, եւ այդ ամեն ինչի հանրայնացումից կարծում եմ իրենք շատ ավելի տուժեցին, ի վերջո հեռացան եւ մեր հանդիպումը շարունակվեց։ Նման մի բան եղավ, ասենք, Քյոլնում վերջերս, մի քանի մարդիկ, որոնք չէին առնչվում ինչ-որ կուսակցության հետ, նման բան չեմ ասում, բայց հարց էին բարձրացնում, թե մեր փողերը ուր են, մեր հողերը ուր են, եւ իհարկե ես սիրով իրենց լսեցի, հետո ասացի, կարող ենք շարունակել հանդիպումը։ Ոչ, իրենք պնդեցին, որ չէ, խանգարելու են, 4 հոգի մարդ են, ոստիկաններ եկել 4 մարդուն հանդեցին եւ մեր հանդիպումը շարունակվեց։ Սա իհարկե ինցիդենտներ են, բայց եթե դուք նայեք հանդիպումների կոնտեքստում, եթե ասենք Գերմանիայում տեղի ունեցել իրականում հանրային միայն 6-7 հանդիպում եւ դրանցից մեկում նման բան է եղել, կամ Միացյալ, եթե անցյալ տարվա կոնտեքստը նայենք, տեղի ունեցել հանրային 60-70 հանդիպումն է Սփյուռքով մեկ, եւ դրանցից մեկում նման միջադեպ է տեղ ունեցել, ես շատ ծանր չեմ տանում։ Ես ծանր եմ տանում մեր ընդհանուր վիճակը, ես ծանր եմ տանում եմ փաստը, որ Արցախը շրջափակված է, ես ծանր եմ տանում, որ թշնամին մտել է մեր նաեւ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, ես ծանր եմ տանում, որ մեր երիտասարդները չունեն համապատասխան, ասենք, զենք կամ դիրքերը այնքան լավը չեն, որքան որ կարող էին լինել, եւ հաճախ նրանք իրենց կյանքի գնով պաշտպանում են մեր անվտանգությունը, ես դա եմ ծանր տանում, եւ իմ նպատակը ինչ որ, ես նույնիսկ անձնավորված չեմ ընդունում այդ հարցակում մի բան, երբ որ տեղի ունենում, սա է, սա մի պատմական փուլ է, որի մեջով անցնում ենք, շատ իհարկե ցանկալի կլներ, որ այլ ձևով անցնեինք, որովհետեւ կարծում եմ մեր առաջ կանգնած խնդիրները շատ ավելի էգզիստենցիալ են, բայց ընդունում եմ իրականությունը այնպես, ինչպես կա, դուրը միշտ բաց է համագործակցության բոլորի հետ անխտիր, ես մի բան էլ ավելացնեմ, օրինակ վերջին Միացյալ Նահանգների այցելության ժամանակ, որը կենտրոնացած էր Տեխասի եւ Արևելյան ափի տարբեր համայնքների, ես 8 քաղաք եմ այցելել, 7 հանրային հանդիպում եմ ունեցել, ու ասեմ 7 հանրային հանդիպումներ ունեն, օրինակ հայրապետական դաշնակցության ներկայացուցիչները եւ քույր կազմակերպությունների ներկայացուցիչները ներկա են եղել, մարդիկ սուր հարցեր են տվել, հաճախ շատ լավ են արել, իրենց իրավունքն է, փող շարունակեն տալ, շատ ճիշտ են անում, պատասխաններ են ստացել, զրուցել ենք, փորձել ենք իրար հասկանալ, փորձել ենք հարաբերել, ինչպես որ դա անում ենք բոլոր մեր հայրենակիցների հետ, եւ կարծում դրա մեջ մեր ընդհանուր շահը
Մնացել է ուշադրության կենտրոնում, այսինքն մենք շահել ենք դրանից միայն։ Հետևաբար ուզում ասել, որ այնպես չի, որ ինչ-որ շատ դուք ասում եք ինչ եզրակացություններ, եզրակացությունը ամեն ինչից նույնն է, պետք է ավելի շատ աշխատել, ավելի կրտնաջան աշխատել և երբեմն համբերատար աշխատել։ Վեհաժողովի, մեր գագաթնաժողովի մասներ, չէ, հարցը հարցերից մեկը, ուրեմն, արդյունքները, սկսենք ֆունդամենտալից, առաջին անգամ 2017 թվականից հետո տարբեր Սփյուռքի համայնքներից, մենք ասում ենք 600, բայց այդ թիվը շատ ավելի մեծ է եղել, հայրենակիցներ հավաքվեցին և քննարկեցին մեր միասնաբար ձևավորված օրակարգային հարցերը։ Չուներ նախորդ Հայաստան Սփյուռք համաժողովների հետ, որովհետև կրկնում եմ, նույնիսկ մարդիկ, որոնք իրավունք ունեն խոսելու նախորդ վեհաժողովների մասին, խոսում էին դրանց անարդյունավետության մասին, մենք ամեն ինչ արեցինք, որպեսզի այդ անարդյունավետությունը մեկուսացնենք, մենք պանելային քննարկումների ֆորմատը որդեգրեցինք, մեր կառավարությունից 9 նախարարներ մասնակցեցին որպես պանելային քննարկողներ, այսինքն իրենց հետ նստած էին փորձագետներ Սփյուռքից և նրանք հավասարի քննարկում էին թեմաները, չկային որևէ բոցաշունչ ճառեր, բոլորի համար էր այդ օրենքը, այդ կարգը գործում, ոչ միայն ներկաների հյուրերի, այլ նաև մեր, այսինքն կառավարության անդամների համար, և արդյունքում ունեցանք մեր գագաթնաժողովը։ Մենք իմի բերեցինք այս դժվար պայն, որ ասեմ եմ, շատ էլի իմաստուն և ազդեցիկ մարդիկ Սփյուռքում, ասում էին, այս խառը ժամանակներում միգուցե ճիշտ չի, որ մենք հավաքվենք, մենք կարծում ենք, որ ճիշտ հարակը, խառը ժամանակներին պետք է հավաքվենք և աշխատենք իրար հետ, և համոզված եմ, որ դա ճիշտ մոտեցում էր։ Երկրորդը, գագաթաժողովի արդյունքում և դրան հետևելով մենք սկսեցինք մեր Հայաստան Սփյուռք ռազմավարության մշակում, իրականում մենք այսպես շել տարբերակով ունեինք մի նախագիծ, բայց այդ նախագիծը սկսեցինք ենթարկել լրամշակման, որը ես մինչև վաղը պետք է մենք արդեն շրջանառության հանձնենք։ Դրա հետ մեկտեղ մենք նաև որոշեցինք, որ մենք պետք է ունենանք Սփյուռքի գլխավոր անձնակազմին կատարին առընթեր խորհրդատվական մարմին, որի մեջ Սփյուռքից պետք է հավաքենք էլի ազդեցիկ մարդկանց, փորձով մարդկանց, որպիսի նրանք մեզ օգնեն ավելի լավ աշխատել, մեզ խորհուրդ տան, մեզ օգնեն խուսափել խութերից և դժվարություններից։ Դրա հետ մեկտեղ, օրինակ ֆրանսիական պատվիրակության մի քանի մարդ առաջարկեցին, որ իրենք խորապես ուսումնասիրել են հրեական ինչ-որ փորձը, մի բան, որ մենք շատ ենք անում, նաև, բայց ուսումնասիրել են կոնկրետ համաշխարհային հրեական կոնգրեսի աշխատանքները, ինչպես է այն ստեղծվել և այլն, և տեղում առաջարկ արեցին ստեղծել նման մի հովանոցային մարմին, այսինքն ոչ թե դա միություն չի, դա ինչ-որ գերական մարմին չի, այլ մի մարմին է, որ իր մեջ հավաքագրում է Սփյուռքի տարբեր կազմակերպություններ, որպես կոորդինացող մարմին։ Մեր համար դա շատ ընդունելի էր, մենք ողջունում ենք դա, և այդ աշխատանքը մեզնից անկախ, մենք պարզապես աջակցում ենք բարոյականորեն ավելի, քան որևէ այլ ձևով, որպիսի այդ մարմին, այդ կազմակերպությունը Ֆրանսիայում նախաձեռնի դրա ստեղծումը, և այդ ստեղծումը ընթացքի մեջ է։ Սրա հետ մեկտեղ մենք հասկացանք գագաթնաժողովի ընթացքում, որ մենք կենտրոնացել էինք, այո, և սա արտահայտում էր Սփյուռքի ցանկությունը մեր անվտանգային խնդիրների վրա, Արցախի վրա, նաև կրթական խնդիրների վրա, սակայն երիտասարդական խնդիրները օրինակ դուրս էին մնացել։ Մեր երիտասարդները բողոքում էին, որ հոկտեմբերի վերջին անցկացնելով գագաթնաժողովը մենք ուսանողական միությունները լրիվ դուրս ենք թողել, այդ տարիքի երիտասարդության հիմնականում դուրս ենք թողել, ասացինք շատ լավ, մյուս տարի մենք կանցկացնենք հատուկ ուսանողական ֆորում, ոչ ներեցեք, երիտասարդական ֆորում, կենտրոնանալով միայն երիտասարդական թեմաների վրա, մի բան, որը ընթացքի մեջ է և որը տեղի կունենա օգոստոսի 1-ից 3-ը համայնքական խաղերից մեկնարկից մի օր առաջ, այսինքն մենք կավարտենք, համայնքական խաղերը կսկսվեն։ Եվ իհարկե մեծ մեր կապերի այդ հնարավորությունը, մեր
աշխատելու կարողությունը ամրապնդվեց, որովհետև եկան մարդիկ, որոնց հետ անցյալում հնարավորություն չէին ունեցել առնչվելու, եկան մարդիկ, որոնք Հայաստանի հետ շատ չէին առնչվել, տեղում ցանցային նոր, այսպես, երևույթներ առաջ եկան, որոնք մենք խորացնում ենք եւ շարունակում։ Ես առաջարկեմ այնուամենայնիվ հարցերի մեջ մի փոքր եւ ասեմ, ես հասկանում եմ, որ մեծ պատասխաններ ենթադրում, բայց պարոն, մի նախադասություն ասեմ եւ Տիկին Գալստյանը հիմա կարձագանքի հետո կարող եք շարունակել։ Իսկապես Հայաստանի փյուրք խնդիրները այնքան բազմաշերտ են եւ այսպես ոտքի վրա քննարկման եւ մեկ կամ երկու հարցով դրանց չեն կարող անդրադառնալ, բայց ես հատկապես խորհրդաժողովի եւ դուք այդ չգիտեմ խորհրդաժողով, վեհաժողով, գագաթաժողով մի խոսքով այդտեղ ես ինչու գործացեցի սկանդալային եւ չեմ հրաշալվում իմ այդ բառից, որ մեկ անգամ եւս դուք հաստատեցիք, որ տեսեք դուրս էր մնացել, դուք ասում եք երիտասարդական հատվածը, դուրս էր մնացել այս կամ այն հատվածը, որովհետև ձեր մոտեցումը դուք բաց եք թողել, ինստիտուցիոնալ մոտեցման խնդիր կա, որովհետև դուք որդեգրել եք եւ ես ցավով եմ արձանագրում, որ նաեւ հայաստանյաց առաքելական եկեղեցին մերժեց մասնակցել է, որովհետև դուք որդեգրել եք ոչ ինստիտուցիոնալ այսպես մոտեցումը եւ հրավերները անհատական հրավերներ էին գնացել։ Ես հասկանում եմ, որ սա այն ձևաչափը չի, որտեղ մենք պետք է քննարկենք, որովհետև սա նաեւ Հայաստան սփյուռք ռազմավարությունից եւ ձեր կամ իշխանության տեսլականից բխող խնդիրներ են, եւ ես հուսամ, որ մենք ժամանակ առիթ ավելի շատ առիթ կունենանք նաև այդ ռազմավարությունը քննարկելու, բայց իմ հիմնական շեշտադրումը նաև վերաբերում էր արդյունավետության գնահատմանը, արդյունքների գնահատմանը։ Ես ինքս հետևում եմ, ոչ թե ձեզ եմ հետևում, այլ ոլորտին եմ հետևում եւ հետևում եմ արդյունքներին, եւ չէ, դա իմ առաքելությունը չի անձերի հետևումը, անձերին հետևելը, մենք բովանդակություններին ենք հետևում։ Իսկ ձեզ թող մարմիններով ուղղեր հետաքրքրված են հետևեն դաշի վերաբերում։ Մի խոսքով մենք հետագայում կարծում առիթ կունենանք ռազմավարական խնդիրներին անդրադառնալ, եւ ի մտահոգությունը որակական եւ արդյունավետության ցուցանիշներ են, որին դարձյալ եկեք թողնենք մեկ այլ բովանդակային քննարկման շրջանակ։ Ես մի նախադասություն, պարոն Պապան, լավ կամ երկու, Մաքսիմ, ես իհարկե չեմ կիսում ձեր եզրակացությունները, բայց լսում եմ ձեզ ուշադիր, սիրով պատրաստ եմ շատ ավելի մանրամասն ձեզ ներկայացնել արդյունքները, եւ երևի տեսեք, մենք տեսլականի տարբերություն փաստորեն ունենք, այո, մենք նայեցինք բոլոր այդ նախորդ Հայաստան սփյուռք ձեր ուզած ֆորմատով, ձեր ուզած ձևով կազմակերպված համաժողովների բացարձակ անարդյունավետությունը, ու նման բաներ ինձ ասում էին հենց մեր հոգևոր հայրերը, ասում էին՝ «Միարեք, ինչ եք անում, այդ անհետ բաներ են եղել, մարդիկ եկել, կերել, խմել, ծրվել են»։ Մենք այդ ամեն ինչից հուսափելու համար որդեգրեցինք եւ հրավերքների ֆորմատը, եւ դեմեր արդյունքները, իմ ասում եք, երկար խոսակցությունը կարող ենք երկար քննարկել։ Իսկ ինչ նշան, ինչ վերաբերում է, թե ինչու որևէ մեկը մերժեց գալը, մեզնից հասնում է հրավիրելը, իրենցից հասնում է գալը կամ մերժելը, իրենք մերժեցին անձնական հրավերը, հա, ոչ, որևէ մեկը կար, որովհետև տեսեք, մենք օրինակ մենք բյուրոյի անդամներ ենք հրավիրել, հասկանում եք, ես մենք չեմ կենտրոնանում բանը, բայց եկեղեցին է որոշել, որ չմասնակցի 600 մարդու մասին է խոսքը, մենք 600 ենք ասում, իրականում 900 մարդ են մասնակցել, հիմա այդ ինձ թվում է եկեղեցու խնդիրն է, այդ մարդկանց խնդիրը չի, չէ, որովհետև ես միայն եկեղեցու վրա մասին չէի ասում, ես ասում եմ, մենք օրինակ Հակոբ Տեր Խաչատրյանին հրավիրել եմ, ես իմ ձեռքով ստորագրել եմ հրավերը, ասածս նայ, որ մենք հրավիրել ենք, եկողը եկել է, չեկողը չի եկել,